Տաշած Սամոյի շունշ անգյալներ, թքեմ ես ձեր երեսին։ Արա, ինչքան կարելի է, էլի էս ազգին սենց ցնցումների ենթարկել, սենց փողի մեռած ըլնել, անհայրենիք ըլնել, սրբություն չունենալ ոչ մի տիպի։ Էդ ալ ասենք տելևիզոր եք ալել, քյաբաբ եք ալել, փող եք ալել, 100, 200 հազար։ Ի դեպ, երեկ եղբայրս էր արտերկրից զանգել, ասում է, էս, ասում է, լավ էլ գները բարձրացել ա ձեր մոտ, ասում է, առաջ հիշում եմ, ընտրակաշառք 20 հազարի կարգի էին բաժանում, հիմա արդեն 100, 200 հազար, բա կյանքը փոխվել ա։ Հիմա տաշած Սամոն ա եկել, փողին փող չի ասում, Ռուսաստանից փող ա որ գալիս ա, թքեմ ես ձեր երեսին, էն ամենավերջին նորից եմ ասում, ինչ որ կաշառք վերցնող, կապ չունի խոստում կլինի, թե ֆինանս կլինի, ձեր վրա իմացեք, ամենայն վերջի կֆուրն ա դրած, ամոթ ձեզ, երկիր եք վաճառում, ապագա եք, երկրի ապագա եք վաճառում, արա։ Մի փոքր գոնե ինքնասիրություն ու արժանապատվություն ունեցեք։